Պարոն Սարգսյան, ածած նստաշրջանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը խոսելով Սերժ Սարգսյանի վերարտադրության հնարավորության մասին, դա անթույլատրելի համարեց, ավելի ուշ արդեն մեզ այդ զրույցում դուք չբացառեցիք, որ եթե անհրաժեշտություն լինի, ապա ելքը կարող է նաև մոբիլիզացնել ժողովրդին կանխելու Սերժ Սարգսյանի վարչապետ դառնալու ծրագիրը։ Սակայն մի քանի ամիս անց ձեր մեկ այլ պատգամավոր Գևոր Գյորգիսյանը հայտարարեց, որ իրենք Սերժ Սարգսյանի վարչապետ դառնալու ծրագրի դեմ թերևս չեն պայքարի, որտեղ ինչ տարբերություն թե ով կլինի Սերժ Սարգսյանը թե Արմեն Աշոտյանը։ Այս հարցի շուրջը չկա միասնական դիրքորոշում ելքում, թե այնուամենայնիվ ինչ-որ փոփոխություններ են տեղի ունեցել։ Ասեմ, որ նաև Սասուն Միքայելյանը հայտարարեց, որ իր կարծիքով շատ ավելի լավ կլինի, որ Սերժ Սարգսյանը լինի ու պատասխանատվությունը վերցնի իր վրա։ Բայց Սասուն Միքայելյան նաև շեշտեց, որ դա իր անձնական կարծիքն է, ոչ թե ելքի։ Կարծում եմ, Գևոր Գյորգիսյանն էլ իր անձնական կարծիքն է ասել, ոչ Լուսավոր Հայաստանի, ոչ էլ ելքի։ Իրական առումով ելքում և ընդհանրապես, և ես անձամբ լուրջ վտանգ եմ տեսնում երրորդ ժամկետ գնացող պետական ցանկացած չինովնիկի առումով, առավել ևս երկրի առաջի դեմքի առումով, առավել ևս Հայաստանի պարագայում։ Եթե Ղազախստանը կամ Բելարուսը կամ Ռուսաստանը իրենց այդ շռայլությունը կարողանում են թույլ տալ, մենք այդ երկիրը չենք։ Մենք թե մարդկային ռեսուրսով շատ ավելի սակավ ենք, արդեն 3 միլիոնի նիշն ենք իշնում մեր բնակչության թվով, թե տնտեսական ունեցած հնարավորությունով և թե Ղարաբաղի ունեցած հարցով սոսկալի վտանգավոր եմ համարում, և տարբերությունը շատ մեծ է Սերժ Սարգսյանն է, թե Արմեն Աշոտյանը, որովհետև մենք Ադրբեջանից առ այսօր մի պարամետրով ենք տարբերվում, ցավոք սրտի այնքան ենք իջել, որ մեր մոտ իշխանությունները փոխվում են։ Եթե դա էլ ենք դնում հավասարեցնում, ինչը արվեց Ղարաբաղում, այդ շատ վատ է։ Ու ասեմ, մեր դիվանագիտները 6-7 ամիս պիտի փորձեն ամբողջ աշխարհով մեկ համոզել, որ դա օրինական է, որ դա սահմանադրության, փոփոխված սահմանադրության նորմերից է, ում համոզելու են, նրանք հետևներից ծիծաղելու են ու դա լուրջ չեն համարելու։ Իսկ Ղարաբաղի հարց ունեցող նման երկրում այդ կարգի խնդիրներ դնելը կատեգորիկ սխալ է։ Ես շատ-շատ կուզենամ, որ Սերժ Սարգսյանը սա հասկանա։ Ես անընդհատ բարձրաձայնում եմ դա, և այս փուլում, քանի Սերժ Սարգսյանը չի հայտարարել, որ ինքը միանշանակ դնելու է, քանի այդ ամենը ենթադրությունների ենթատեքստում է, ավելին ասել, ավելին անել մենք չենք կարող։ Մենք լուրջ քաղաքական ուժ ենք, և կոնկրետ փաստերից կարող ենք հետևություններ անել ու ասել։ Այսինքն, եթե եղավ հստակեցում, եթե Սերժ Սարգսյանը որոշեց, որ եթե ոչ գոնե 2018 թվականի ապրիլին, գուցե դրանից մեկ տարի հետո մտադրություն ունենա վերադառնալու կամ նման որոշում կայացվեց, ելքը կոնկրետ քայլեր արդեն ռեալ որոշումը կայացված լինելուց հետո կձեռնարկի, թե ոչ, նկատի ունեմ, ելքի օրակարգում կա Սերժ Սարգսյանի վարչապետ դառնալու ծրագիրը կանխելու այդ որոշումը, թե սա դուք մի կողմ եք դրել։ Ցանկացած գործընթաց, որը հանրային աջակցություն ու հանրային մասնակցություն է պահանջում, որոշվում է հենց տեղում։ Ով որ կասի, որ այսօրվանից գործընթաց է պետք անել, մոբիլիզացնելու, համախմբելու և այլնի, և այլնի, ես այդ չեմ ընդունի, ես դրան չեմ հավատում։ Ինչու, որովհետև ես բազմաթիվ անգամներ, գոնե 2 անգամ անցել եմ այդ պրոցեսով ու արդյունքի չեմ հասել։ Հանրությունը ինքը որոշակի իմպուլսներ պիտի տա նման պարագայում, եթե Սերժ Սարգսյանը, նորից եմ ասում, կա եթեն, եթե ինքը իր տեկնացիոնը կառաջադրի, հանրությունը որոշակի իմպուլսներ կտա։ Լավ քաղաքական գործիչը կամ լավ քաղաքական ուժը այդ իմպուլսները պետք է զգա։ Եթե զգում է, ինքը այդ իմպուլսներին տեր է կանգնում, դրանով իր վարկանիշն է ավելացնում և սկսում է խորացնել։ Եթե չի զգում, ինքը կամաց-կամաց կտրվում է հանրությունից և քաղաքականությունից դուրս է մնում։ Մենք 100,000 և ավելի մեզ քվետված մարդիկ ունենք, մենք չենք կարող եթեների վրա կդնի Սերժ Սարգսյանը, թե չէ, այդ եթեների վրա պլաններ նախատեսենք, ու այսօր էլ հարցազրույց տանք, ասենք, այ եթե Սերժ Սարգսյանը ես անի, մենք կանենք ես, կամ եթե ես չանի, կամ մենք այսօր կարող ենք մի բան անել, մենք կարող ենք հստակ ասել, որ
Հայաստանի Հանրապետության գործող նախագահ Սերժ Սարգսյանը սահմանադրական հանրաքվեի քարոզարշավի ժամանակ, ամբողջ քարոզարշավի ժամանակ չէր ալարում ու անընդհատ կրկնում էր, որ այս հանրաքվեն ոչ թե իր վերարտադրության համար է, որ ինքը բացարձակ այդ նպատակը չունի, ուղղակի Հայաստանի ժողովրդավարության համար է, որ ինքը ոչ վարչապետ, ոչ ազգային ժողով, ժողովի նախագահ և ոչ էլ նախագահ կդառնա։ Ես շատ-շատ ուզում եմ, որ Սերժ Սարգսյանը այս անգամ պահի իր խոստումը։ Տղամարդավարի ասել ես, որ չես դառնա, մի դարձի։ Ու եթե Սերժ Սարգսյանը այդ առաջարկի, դուրս կգա, որ ինքը այդ քարոզարշավի ժամանակ խաբել է ժողովրդին։ Եթե խաբել է ժողովրդին, ուրեմն այդ հանրաքվեն հանրաքվե չի։ Ուրեմն այդ սահմանադրություններ իր էությամբ չնայածելի կասկածի մեջ է, բայց կրկնակի կասկածելի է դառնում։ Նույնը Կարեն Կարապետյանը ամբողջ վերջին քարոզարշավի ժամանակ համոզում էր հանրությանը, որ այ իր վարչապետ լինելու դեպքում 3.5 միլիարդ ներդրում է լինելու, 850-860 միլիոն է սարի։ Այ հիմա արդեն մենք սեպտեմբեր ամսին ենք ու ներդրումները Հայաստանում 36 միլիոն են։ Մեծ ցանկության դեպքում կարելի է 36 միլիոնն էլ ներդրում համարել ու համարել, որ այդ Կարեն Կարապետյանի աշխատանքի արդյունքն է։ Այ եթե Կարեն Կարապետյանը այդ ինչ որ խոստացել էր քարոզարշավի ժամանակ, այդ 850 միլիոն ներդրումը կկարողանար բերել, հիմի Հայաստանի տնտեսության մեջ ներդրած կլիներ, այդ ժամանակ կուզեր զոմփեր, կուզեր դոմփեր, կուզեր հուպտար, ինչ կերպ ուզում էր, թող խոսեր, բայց հիմի խոսելու տեղ չունի, ինչ խոսի։ Ես ուզում եմ, որ պետական պաշտոնյաները, ովքեր ընտրական պրոցեսում խոստումներ են տվել ու խոստումները չեն կատարել, այդ պաշտոնյաները հավակնություն չներկայացնեն, որովհետև հակառակ դեպքում իրենք խաբել են հանրությանը։ Պարոն Սարգսյան, ճիշտ եմ հասկանում, դուք կոնկրետ որևէ քայլ չեք նախաձեռնի այդ ուղղությամբ, կլինի որոշում, կլինի ժողովրդի արձագանք, այդ դեպքում նաև արձագանքի ելքդաշինքը։ Ոչ, ես ասացի հետևյալը, որ կա քաղաքական գործընթացներ, որը կանխատեսում է, որ Սերժ Սարգսյանը կարող է դառնալ երկրի հաջորդ վարչապետը, ինչը նաև շատ հնարավոր եմ համարում, բայց նաև չի բացառվում, որ ինքը չդառնա, որ ինքը չդնի իր թեկնածուն։ Եվ ես կարող եմ համարել, որ շատ ավելի լավ կարծիքի եմ Սերժ Սարգսյանի մասին, քան իրականում ինքը կա, բայց ես կարծում եմ, որ նաև ուզում եմ, որ Սերժ Սարգսյանը դա չանի։ Եվ նաև այս փուլում ելքդաշինքի համար մեկ խնդիրն եմ համարում, այս փուլում դնել ու ցույց տալ այն վտանգները, որ կառաջանա Սերժ Սարգսյանի նորից երրորդ անգամ առաջադրվելու պարագայում։ Դրանից ավելին այսօր ասելը, որպես քաղաքական ուժի համար, համարում եմ սխալ։ Եվ դրա համար այդ հարցը մենք այսօր օրակարգ չենք մտցնում։ Իսկ քննարկում ենք մենք այդ հարցը ելքդաշինքի խորհուրդներում, ժողովների ժամանակ, իհարկե քննարկում ենք, ունենք որոշակի քայլեր, որ դեպքում մտածում ենք, գոնե մեր մտքում ինչ կանենք, իհարկե ունենք, բայց դրա մասին խոսելը կարող է, այդ դրա մասին կարող են խոսել այն մարդիկ, ովքեր քաղաքական վերլուծաբաններ են, քաղաքագետներ են, ովքեր անձնական պատասխանատվություն չեն կրում և իրենց ուսերին չունեն ենքվեն։ Այս պահի դրությամբ մենք քննարկում ենք ԵԹՄ-ի հետ կապված հարցը և առաջիկա սահմանադրությանը ուժի մեջ մտնելուց հետո նոր սահմանադրության պարագայում Հայաստանի ձևավորվող իշխանությունների հարցը։ Այդ ամենը քննարկում ենք և այդ քննարկման արդյունքում մեր հետևությունն էս է եղել, որ երրորդ անգամվա Սերժ Սարգսյանի տեսքով վերարտադրությունը թե Հայաստանի, թե Ղարաբաղի հիմնարձի համար բավականին վտանգավոր է և լուրջ խութեր ու դժվարությունները իր մեջ պարունակում։ Պարոն Սարգսյան, ԵԱՏՄ-ի հետ կապված դուք առաջարկով եք հանդես գալ, ինչպես եք պատկերացնում, նշեցիք, որ ձեր օրակարգում կա և այսօր էլ կքննարկվի այդ հարցը թերևս ձեր ուսի ընթացքում, ինչ ձևով եք պատկերացնում։ Գիտեք, բերանբացություն չեմ ուզում անեմ, այ հայտարարությունը կլինի և հայտարարությունը ամբողջությամբ բոլոր փակագծերը կբացի, թե իրավական առումով ինչպիսի քայլեր ենք անելու, թե բովանդակային առումով ինչ հիմնավորումներ ենք դրել այդ հայտարարության մեջ։ Ռիսկերի գնահատում նույնպես արվել է
եթե մեզ դուրս գալու հետ կապված նկատի ունեմ քաղաքական ռիսկերի մասին։ Իհարկե արվել է, թե քաղաքական ռիսկերի մասին, թե տնտեսական ռիսկերի մասին, թե ԵՏՄ-ի ավանդույթների մասին, վատ ավանդույթների, որը վերաբերվում է այդ երրորդ, ԵՏՄ-ի որևէ նախագահ չի փոխվում, չէ՞։ Այսինքն այդ ԵՏՄ-ի վատ ավանդույթ է մեր երկրում, նորից եմ կրկնում, նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը, որ իրեն միակ տղամարդը, որ իրեն անփոխարինելի, անկրկնելի էր համարում, հասկացավ, որ երրորդ ժամկետ գնալ չի կարելի։ Ես կարծում եմ, որ Սերժ Սարգսյանը շատ ավելի խելացի է, ու այդ կհասկանա ու երրորդ անգամ չի գնա։ Բայց եթե ինքը կուզենա հակառակն ապացուցել, թող անի։ Այդ դեպքում թե Ելքդաշ ինքը, թե Հայաստանի Հանրապետության բնակչությունը հետևություն կանեն։ Ինչ հետևություն կանեն, ցույց կտա տվյալ պահը։ Որովհետև այդ պահին, եթե հանրությունը կա, հանրությունը գործընթաց է սկսում, իհարկե Ելքդաշ ինքը կարող է եւ պարտավոր է իր վրա քաղաքական պատասխանատվություն վերցնել, որովհետև մենք այս երկրի երրորդ քաղաքական ուժն ենք։ Պարոն Սարգսյան, պարզ է, որ իշխանությունը միևնույն է ինչպեսի հիմնավորված առաջարկ եք դուք ներկայացնեք, դա, այսինքն, ձեր առաջարկը իրականություն չի դառնալու։ Հետևաբար ի՞նչ նպատակ է հետապնդում։ Ուղղակի հանրությանը բացատրել, ցույց տալ այն, չգիտեմ, ռեալ վտանգները կամ արդենից ունեցած բացասական հետևանքները, որ ունեցել են ԵՏՄ-ի հիմնադրամը։ Եթե տրամաբանությունից ելնենք, մենք ընդհանրապես պիտի ազգային ժողով չգանք, որտեղ 9 հոգով որևէ բան չենք կարողանալ։ Հետևաբար դուք հիմնավորում եք, որ նախկին ազգային ժողովներում, որ ես չեմ եկել, ճիշտ եմ արել, որովհետև մեկը բան չես անելու։ Այս ազգային ժողովը որոշել եմ գալ, որովհետև այս ազգային ժողովը փոխվել է, եւ կարծում եմ, որ թեկուս այն, որ հանրային տրամադրության մեջ բաներ ես փոխում, թեկուս այն, որ դու ունես 100,000 մարդու քվե, ով քեզ քվյարկել է հենց դրա համար, որ դու այդ մարդկանց ասել ես, որ դու եվրոպական մոդելի պետություն ես ստեղծում ու դա ամրագրել ես, ոչ թե հայտարարում ես հանրապետականի նման, այլ դու ամրագրել ես եւ դրանով գնացել ես կարոզարշավի, որ մենք որպես քաղաքական ուժ մեր փաստաթղթում, մեր հիմնադիր փաստաթղթում գրել ենք, որ մենք 3 կուսակցություններն էլ սխալ ենք համարում Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը, եւ մենք ավելին անցել ենք նույնիսկ այն սահմանը, որը մինչեւ այսօր որևէ ազգային ժողովի ընտրություններում որևէ քաղաքական ուժ չէր դրել։ Մենք ասել ենք, որ մենք ալտերնատիվ անվտանգության համակարգերի փնտրտուքի ընտրություն պիտի անենք։ Այսինքն, այս առումով Ելքդաշ ինքը ազգային ժողովում միակ քաղաքական ուժն է, որը իր ծրագրով, իր մոտեցումներով Եվրասիականից դուրս է եւ այլ տարբերակ է տեսնում։ Եվ մենք իրավունք չունենք այդ չասենք, մենք իրավունք չունենք մեր ընտրազանգվածը չավելացնենք այդ առումով, մենք իրավունք չունենք Եվրասիականին ալտերնատիվ, ավելի լավ, ավելի զարգացած, իմ կարծիքով մեր ժողովրդի համար ավելի հոգեհարազատ, թե ներքաղաքական առումով, թե արտաքին քաղաքական առումով, թե նույնիսկ անվտանգության առումով մոդել առաջարկելու։ Եվ այդ ամեն ինչը մենք պիտի անենք խիստ հիմնավորված, ոչ թե բարերի են շարանով, ինչը հիմա ես ասում եմ։ Այդ փաստաթուղթը դրա համար է, ինչի վրա աշխատում ենք, ինչը ժամանակ է պահանջում, որտեղ ամեն ինչ ունի իր հիմնավորումն ու փաստը՝ թվով, տարեթվով ու ամսաթվով, քաղաքական հիմնավորմամբ, հայտարարություններով, Եվրասիականում եղած մնացած պետությունների վերաբերմունքով մեզ, մեր ծանր պահերին նրանց մեր աջակցությամբ կամ չաջակցությամբ, սրանք փաստեր են, ամիս, ամսաթվով, տարեթվով, որը հիմնավոր։ Այո, այո, այդ գիտեք, մենք իսկապես շատ լուրջ ենք վերաբերվում այն գործին, ինչը Հայաստանի Հանրապետությունում Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի աշխատանքն է եւ անդիմադիր խմբակցության աշխատանքը։ Մենք շատ լուրջ ենք վերաբերվում մեզ քվետված հանրության։ Մենք անկեղծ ամեն ինչ անելու ենք, որ մեզ քվետվողները հանկարծ չփոշմանեն, որ քվեարկել են մերով։ Ամփոփելու համար, այսինքն, ձեր օրակարգային գլխավոր հարցը այսօր ԵՏՄ-ից Հայաստանի դուրս գալու հարցն է։ Դուք սրա վրա եք կենտրոնացած լինելու առաջիկայում։ Գիտեք, մեր օրակարգում, ելքի օրակարգում բազմաթիվ հարցեր կան։ Այս հարցը, ԵՏՄ-ի անդամակցության հարցը եւ այդ անդամակցության արդյունքում գրանցած արդյունքների հարցը ամենահիմնական ու ամենաքննարկվող քաղաքական հարցերից է մեր հայաստանյան քաղաքական դաշտում։ Փաստաթղթի հրապարակումից հետո արդեն լիագումար նիստում դուք այդ առաջարկը կանեք իշխանությունների հասցե։ Գիտեք, փաստաթուղթը հրապարակումից հետո հենց փաստաթուղթը հրապարակողները
օրենքի օրենսդրության մասնագետներ են։ Ես դրա մասնագետը չեմ, այդ իմ դաշտը չի, եւ ես այդ կանոնակարգ օրենքին շատ վատ եմ տիրապետում, բայց իմ գործընկերներ Էդմոն Մարոկյանը, Արտակ Զեյնալյանը այդ գործում նույնիսկ կարող են դասավանդել տարբեր մարդկանց, այնպես որ այդ հարցում վստահում եմ իրենց եւ չեմ էլ խորանում, թե տեխնիկական առումով ինչ փուլերով պիտի գնա այդ գործընթացը։ Ինձ հետաքրքրում է փաստաթղթի քաղաքական մասը, տնտեսական մասը, թվային մասը, որի առումով իմ համեստ հնարավորությունները նաև ներդրումը կա այդ փաստաթղթի ձևավորման խնդրում։